Դուք ծանոթացել եք մեր 23 թվականի հայտի հետ, վստահ եմ տեսել եք ինչ ուրեմն ցուցանիշներ ենք ցանկանում ունենալ 23 թվականի համար, այդ թվում կենսաթոշակների մասով կարծում եմ այն նպատակը որ դրել ենք, հա 26 թվականի որ պետք է հասնենք, դա դրա մի մասն է եւ ամեն տարի գոնե այդքան անելով մենք կհասնենք այդ նպատակներին, կարծում ենք ավելի շուտ հույս ունենք, որ այդ հայտը ամեն դեպքում կբավարարի եւ տեղ կգտնի բյուջեում։ Կապված ռազմավարության հետ, ուրեմն ժողովրդական ռազմավարությունը, եթե չեմ սխալվում, 2009 թե 10 թվականի տվյալների ու այն ժամանակվա ընդունված փաստաթուղթն է մինչև այսօր գործում, մինչև 34 թվականը ներառյալ, բայց պետք է փաստենք, որ այդ թվականից սկսած բավականին մեծ փոփոխություններ են տեղի ունեցել եւ մի բան էլ ասեմ, մենք ժողովրդական ռազմավարությունը սկսելու համար ՄԱԿ-ի մեր գործընկերների հետ արդեն մեկնարկել ենք ուրեմն process-ը, բայց նույնիսկ կապված այս Ռուսաստանի եւ Ուկրաինայի իրավիճակով պայմանավորված որոշակի ուրեմն նոր խնդիրներ են առաջացել, խնդիրներ են իմաստով, որ դա նույնպես միգրացիոն հոսքերը թեկուզ եւ հաշվի առնելու նպատակով դրանք էլ պետք է տեղ գտնեն, որպեսզի կարողանանք ուրեմն ռազմավարության մեջ գոնե սցենարային թե ինչ ուղղությամբ է երկիրը կամ ժողովրդագրության պատկերը փոխվելու։ Աշխատանքային գրքույկների հետ կապված, հա, այդ գրքույկները սա միայն ՄՍՑ-ի դաշտում չի, դուք էլ գիտեք, որ գործատուներն էստեղ բաժին ունեն, այսինքն իրենք պետքա իրենց մոտ աշխատողների, հա, աշխատանքային գրքույկները իրենց կողմից նաև մուտքագրեն այդ տվյալները եւ օրենքում դրա պատճառով, որ դեռևս ձգձգվում է, երկու անգամ էս ընթացքում, եթե չեմ սխալվում, փոփոխություն է կատարվել, 2 տարին դարավ 3 տարի, հետո բաժանվեց ըստ աշխատողների թվի կազմակերպությունների, մի խոսքով նորից ժամանակացույց տրվեց եւ դրանից ավել պարտադրանք մասնավորի նկատմամբ, որ պետք է իրենք ռեսուրս տրամադրում այդ թվայնացումը ապահովեն, կարծում եմ ավելին պետությունը չի կարող, միգուցե պետք է ավելի շատ ուրեմն երկխոսության միջոցով այս հարցը փորձել լուծել։ Եվ այսքան շնորհակալություն։